քանի որ նախագահի ընտրությունը առաջնային մանդատ չէ, այս անգամ արդեն նախագահի մանդատը առաջնային չի լինելու, այսինքն համապետական չէ, փաստացի նախագահն էլ վարչապետն էլ ընտրվել են դեռ ապրիլի 2-ին։ Պարզապես հիմա հանրապետական կուսակցությունը, որը դարել է այդ ընտրությունների արդյունքում իշխող ուժ, որոշելու է, թե ով է լինելու իրենցից, հա, իրենց առաջադրած թեկնածու։ Ինչ է նշանակում իրենցից։ Իրենցից ես նկատում եմ, ում որոշի հանրապետական կուսակցությունը, իսկ ավելի ճիշտ հանրապետական կուսակցության ղեկավարը, որովհետև կարող է նա հանրապետական կուսակցության հետ կապեր չունենա, հա, ինչպես նախագահն է ասել, կարող է ընդհանրապես քաղաքականությամբ զբաղված մարդ չլինի։ Ըստ սահմանադրությամբ նախագահը պետք է լինի ոչ կուսակցական, սկսենք դրանից, բայց դա դեռ չի նշանակում, որ կապ չունի իշխանության հետ, միևնույնն է, պետք է որոշի հանրապետական կուսակցության ղեկավարը, պետք է քվեարկի ազգային ժողովը, որի մեծամասնությունը հանրապետական կուսակցություն է։